Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կոռուպցիան արմատախիլ անելու եւ թալանը վերադարձնելու մասին խոսում է գրեթե ամենամսյա ռեժիմով։ Նա վարչապետության առաջին տարիներին հայտարարում էր, որ Հայաստանում կա զրո կոռուպցիա, ապա հավաստիացնում, որ կոռումպացված նախկին պաշտոնյաների ու նրանց մերձավորների թալանը կոպեկ առ կոպեկ հետ է բերվելու։ Հայաստանի Հանրապետության ժողովրդից գողացվածը օրենքով, միջազգային կոնվենցիաներով, մարդու իրավունքների միջազգային իրավունքներով հանրաճանաչ իրավունքներին սահմանված եւ համապատասխանով ձեւով պետք է վերադարձվի ժողովրդին։ Կոռուպցիայի դեմ պայքարում մեր կարևորագույն խնդիրը ոչ թե բանտերը լցնելն է, այլ ձեզնից գողացված գումարները լումա վերադարձնելը ժողովրդին եւ պետությանը։ Անբանական եմ ասում Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Գագիկ Խաչատրյան, Գագիկ Բեգլարյան, Արամ Հարությունյան, Էլովկա, ձեր թալանածը չեք փախչի, եվրոպացիների փեշերի տակ չեք պահկվի, կոպեկ կոպեկ պտի բերեք, բանակի զարգացման գործում դնեք և Արցախի ինքնորոշման պահպանման գործին պետք է դնեք։ Հազարավոր հակակոռուպցիոն, կոռուպցիոն քրեական գործեր են հարուցված եւ մենք ամեն ինչ կանենք, որ այդ գործերը հնարավորինս արագ հասնեն իրենց լրումին եւ որպեսզի այդ կոպեկ առ կոպեկ թալանվածը, այո ասել եմ եւ ասում եմ, պիտի վերադարձվի, ոչ միտեղ չեմ փախչի։ Բոլոր փողերը պետքա վերադարձնեն, ասել եմ կոպեկ առ կոպեկ վերադարձնելու եք։ Մինչ օրս սակայն նախկին բարձրաստիճան պաշտոնյաների թալանածը հետ բերելու կոնկրետ դեպքեր չկան։ Բացառությամբ Սերժ Սարգսյանի եղբոր Սաշիկ Սարգսյանի կողմից Արցախի բանակին 20 միլիոն դոլարի փոխանցումն ու Հայաստանի մաքսային ծառայության նախկին պետ Արմեն Ավետիսյանին պատկանող Golden Palace հյուրանոցի նվիրատվությունը պետությանը։ Սակայն ընդգծենք, որ երկու դեպքում էլ նվիրատվությունները եղել են ինքնակամ։ Իսկ Փաշինյանի ձևակերպմամբ թալանչիները ոչ միայն թալանը հետ չեն վերադարձրել, այլ նրանցից շատերը ազատորեն լքել են երկիրը։ Մոնումենտում գտնվող Նատաներից որևէ մեկը պետականացված չէ, այդ թվում նախկին վարչապետ Հովիկ Աբրամյանինը, որոնք Նիկոլ Փաշինյանն անվանել էր կոռուպցիայի թանգարան բաց երկնքի տակ։ Հաղթանակ զբոսայգին եւ նրա մերձակա տարածքները կոռուպցիայի թանգարան են բաց երկնքի տակ։ Բացառված է, որ այնտեղ լինի որևէ հողակտոր, որևէ գործողություն, որ կոռուպցիայի հետ կապ չունենա։ Դա մենք կարող ենք շատ բան եւ ቱրիզմի զարգացման կոնցեպտի մեջ մտցնել, որ մենք առաջին երկիրն ենք, որ պաշտոնապես կոռուպցիայի թանգարան ունենք բաց երկնքի տակ, հաշվի առնելով նաեւ որ Հովիկ Աբրահամյանը զբաղվածության խնդիր ունի, կարող են իրեն որպես գիդ ընդեղ նշանակել, որ իսկ այժմ թվային տվյալներ։ 2021 թվականի ընթացքում ավարտված գործերով հանցագործությամբ պետությանը պատճառված գույքային վնասը կազմել է մոտ 3 միլիարդ դրամ, իսկ 2020 թվականին այն կազմել էր մոտ 2.8 միլիարդ դրամ, որից վերականգնվել էր ընդամենը 629 միլիոն դրամը, իսկ 2020 թվականին մոտ 1 միլիարդ դրամը։